Ողջույն սիրելի YouTube-յան հետևորդներ։ Ձեզ հետ կրկին ես եմ, Խոնարհիկ Շաշիկյանս, եւ մենք բոլորս էլ ծանոթ ենք Հովհաննես Թումանյանի գրած Գիգորին։ Եվ շատերին հետաքրքիր է, թե ինչպես է ավարտվում այս պատմությունը, թե ինչ է կատարվում Գիգորի ընտանիքի հետ նրա մահից հետո։ Եվ այս ամենի մասին գրել է հայրս, Բարթուղմյոս Շաշիկյանը, որը ես հենց հիմա կներկայացնեմ ձեզ։ Զանին ու Գալոն, օրերը մտնեցին, տարիներն էլ անցան, գյուղացի Համբոյի տան կռիվն էլ անցավ, մեր փոքրիկ Զանին ու Գալոն էլ մեծացան, ավաղ Գիգորն էր, որ իզուր զոհ դարձավ։ Հիմա եկել են այլ ժամանակներ, բազազ արդեմը շատ է ծերացել, այսօր նա չունի անթիվ ծառաներ, այսօր ինքն է Գալոյին ծառա դարձել։ Զանին դարձել էր մի չքնաղ օրիորդ, ջահել իգիտների համար կուրք էր նա դարձել, տխրությամբ էր հիշում օրերն այն ծախորդ, այդ օրերում շատ էր սոված մնացել, բազում զարդերի կողքին խնամքով դրված մի բուր գունավոր կոճակներ էին փայլում, դրանք իրենց մեջ ունեին հուշեր անմոռաց, որպես սրբություն էր Զանին պահպանում։ Գալոն այսօր բացել էր մի հսկա դուքան, բազազ արդեմը էստի համեցեք էր կանչում, այսօր նա շատ էր զղջում, որ եղել էր դաժան, որ ինքն իրեն անհաղթելի էր համարում։ Հիշում է, թե ինչպես էր մտրակահարում Գիգորին, տեղի անտեղի սոված պահում, պատժում, բալը թանկ է գալիս ասում ղողաններին, ախ, պարավ դետին չեր փրկում որդուն։ Հիշում է, Համբոն եկավ իրենց տուն, 5 տարի փող չեմ տալ, ախար բան չգիտի, այսպիսի պայման էր բազազը դնում, խեղճ Համբոն ճար չունի, թող այդպես էլ լինի։ Գիգորը մինչև վերջ իր սրտում պահել էր ու պահպանել էր նամակը իր հոր, մոսին ու Միկիչը շատ են քեզ կարոտել, Զանն ու Զանին կտգլոր են, տեղներս նեղա, եւ իմացած ըլես, որ ծաղիկն էլ սատկեց, այս տողերը Զանիի համար թանկ էին շատ, նա այսօր նորից կարդաց ու արդասվեց, այսօր էլ չկան եղբայրները իր հարազատ, մոսին Միկիչը սովին ցրտին չդիմացան, ող բուլացից կուրացան աչքերը Նանի, օրերը մտնեցին, տարիները լուր անցան, միայն լոգ դարան հուշերը ընդմիշտ մնացին։ Դե գնա, դուրս ել, էս ցրտին մուշտարի կանչիր, որ հասկանաս ինչ բան է աղքատությունը, գնա ու քո տեղը իսկապես ճանաչիր, բազազ արդեմ թռավ ու հարստությունը։ Ասավ Գալոն ու Արտեմին հրեց դռնից դուրս, բայց խիղճը իրեն տանջեց, մեղքաց նրան, դրսում ձմեր էր, ցուրտ էր, բուք ու բորան, հիմա թող սա լինի դատ ու դադաստան։ Արտեմը կուչ էր եկել, դողդողում էր ցրտից, ինչպես հին օրերին Գիգորն էլ դողդողում, տեսնես նա հիշեց այդ ակնթարթը անցյալից, թե ինչպես էր խեղճ քորփին ցրտից դուրս թողնում։ Գալոն ուզում էր ներս կանչել, բայց հանկարծ հիշեց, Գիգոր, էդ ու՞ր ես գնում, հե Գիգոր, հիշեց, մտքերը խառնվեցին ու փոշմանեց, թող մնա, որ այդպես լուծի վրեժը եղբոր, բազազ արդեմ վեր էլ ար ու հետ չնայեցիր, քո ետևից ճարթեցիր աստիճանները ողջ, ինչքան վեր էլ ար, ենքան վերից գլորվեցիր, թվում էր քեզ է մնալու աշխարհը ամբողջ, ավաղ չեղավ այնպես, ինչպես ինքդ ուզեցիր, կինդ տիկին Նատոն քրքրվեց չարությունից, դե գնա, էս բուք ու բորանին դիմացիր, բազազ արդեմ դու էլ գլորվեցիր անդունդից։ Ամենը սկսվեց այն տխուր առավոտից, երբ Համբոն որդու հետ բռնեց ճամփան քաղաքի, երբ ոտ կոխեց բազազ Արտեմի դռան շեմին, երբ Գիգորին ծառա տվեց մոտը Արտեմի, արի հա Գիգոր ջան, արի հա հասանք,
որդուն կանչելով գնում էր համբոն կածանով։ Նրանց գյուղը կորավ, մշուշում թաղվեց, մնաց ինչ իմանար, որ հենց չի դառնալ, հետ չի դառնալու այդ ճամփով։ Ու քանի համբոյի տուն էր, որ քանդվեց, քանի մոր աչքեր ճամփա պահելուց կուրացան։ Քանի էսպիսի գիքորի արև խավարեց, քանի էսպիսի բազազ արդեմ հղպացան։ Այն բազազ արդեմից այսօր բան չի մնացել, պատառոտված շորերը, կոշիկները հագին, ասես ողջ կյանքում միշտ աղքատ է եղել, այսօր դժվար էր ճանաչել վաճառականին։ Որդի, թող քիչ ներսում մնամ, ցուրտ է, մրսեմ։ Դրան հետևից դողալով խնդրում էր նա. Ինչ գնա, մուշտարի կանչիր, ներս չեմ թողնի, ոչ, բայց Արտեմը նորից խնդրեց, որ ներս գա։ Լավ, ուրեմն այսօր էլ դու կմնաս սոված։ Ախր որդի, 4 օր է սոված ման եմ գալիս։ Հա, իսկ եղբայրս քանի օր էր մնում սոված։ Ներիր որդի, մեղավոր եմ, ծնկի եմ գալիս։ Լրիր, անխիղճ ավազակ, հերիք աբաշխարես, ժամանակին աբաշխարեիր, ծնկի գայիր, հիմա արդեն ուշ է, ինչքան էլ աղաչես, չես ստանա ներում, դե հիմա գնա, չքվիր։ Այսպես Արտեմը մի ամիս էլ չի դիմանում, ցուրտ քամին շանթում, անհաղթ է իր դու քեզ համարում, տեսար, դու էլ էդ քո բարձունքին չմնացիր։ Օրեր են, որդի, կմտնեն, անց կգենան, ասես լուր հնչում էր հոր խրատը գիքորին։ Համբոն ողջ լիներ, տեսներ Արտեմը ուր հասավ, տեսներ, թե ինչ մահով հանձնվեց հողին։ Օրերը մտնեցին, ձուլվեցին դարերին, թող սա դաս լինի դաժան մարդկանց համար, ով իմանա, թե ինչքան կմնա իր գահին, թե ինչքան դեռ կհոսի իր այդ կետը վարար։ Շնորհակալություն լսելու համար, եթե ձեզ դուր եկավ եթերը, ապա այն անպայման լայքեք և գրանցվեք այս էջին։ Շնորհակալություն, ցտեսություն։